Երկիր մեդիայի եթերում երկրի հյուրասրահն է, բարև ձեզ։ Ադրբեջանցիները Գորիս Կապան ճանապարհահատվածին մաքսակետ են տեղադրել, ինչը նշանակում է, որ Հայաստանի քաղաքացիները այդ ճանապարհով անցնելիս պետք է որոշակի ընթացակարգեր անցնեն։ Ինչ իրավիճակ է ստեղծվել, որն են հնարավոր ելքերը, այս մասին կզրուցեմ Հայաստան Դաշինքի պատգամավոր Գեղամ Նազարյանի հետ, բարի երեկո, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Պարոն Նազարյան, ամիսներ առաջ, երբ ադրբեջանցիները անցակետ տեղադրեցին Անխոչտոտ, կառավարությունից հայտարարեցին, որ սկսում են այլընտրանքային ճանապարհի նորոգումը, եւ հենց ավարտեցին այդ ճանապարհի նորոգումը, ադրբեջանցիները հայտարարեցին, որ մաքսակետ են տեղադրելու։ Այս փաստերը համադրելով կարող ենք ենթադրել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կար վաղորոք ձեռբերված պայմանավորվածություն, թե սա պարզապես զուգադիպություն է։ Զուգադիպության մասին խոսք անգամ լինել չի կարող, սա երկուստեք միմյանց հետ նախապես համաձայնեցված գործողություն է, որի ականատեսը մենք եղանք 3 ուշ երեկոյան, երբ որ անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը զբաղեցնողը հպարտությամբ հազդարարեց, որ այսուհետ մաքսակետ է գործելու ադրբեջանական, եւ ընդ որում այնքան ոգևորվեց, որ անգամ հայտարարեց, որ պետք է ինչ-որ բան վճարել, որ այդ ճանապարհով անցնեն։ Սա էլ անհետացության մյուս կողմն է, իհարկե ամբողջ էս պատմությունը, ասաց, որ միգուցե վճարեն, որոշակի ընթացակարգերով պետք է անցնեն։ Դե հիմա գիտեք, երբ որ դու համաձայնվում ես այդ ստորացմանը, դու արդեն քո երկրի քաղաքացիների առջև դառնում ես ադրբեջանական կառավարության ներկայացուցիչը եւ ոչ թե Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը։ Տեսեք, մի քանի հանգամանքներ կան այստեղ։ Նախ առաջինը, այդ ճանապարհին ադրբեջանցի զինված ծառայողների, մաքսավորների, ոստիկանների ներկայությունը ապօրինի է, որովհետեւ այդ ճանապարհը դա Հայաստանի իրավասության ներքո գտնվող ճանապարհ է։ Ներողություն եմ խնդրում, վարչապետը կառավարության նիստում ասաց, որ այդ տարածքը ադրբեջանական է եւ Էյվազլի հատվածի մասին է խոսքը։ Դրան այն մարդու մասին, որը դուք ակնարկում եք, ինքը ոչ աշխարհագրությունից է, լավ գիտելիքներով, ոչ էլ միջազգային իրավունքից։ Ես կրկնում եմ, եթե ինքը ո՞ր քարտեզով է առաջնորդվում, ինչ որ քարտեզ դրել է իր առջև, ասում են 1920 թվականի խորհրդային քարտեզներով։ Չէ, այնոր 1920 թվականի խորհրդային Հայաստանի քարտեզներով առաջնորդվեր մեր սահմանը շատ-շատ դեպի արևելք պետք է լիներ։ Ուրեմն խնդիրն այս է, որ իրենք որոշում են կայացրել Ադրբեջանի հետ համատեղ, կամ Ադրբեջանի որոշումն են կատարում, որ այդտեղ պետք է լինի ադրբեջանական մաքսակետ, միայն մեկ նպատակով։ Այդ ճանապարհը Ադրբեջանի ոչինչ պետք չի, ոչինչ չտալիս Ադրբեջանը։ Չկա ադրբեջանական երկու բնակավայր, որը այդ ճանապարհը կապի միմյանց հետ։ Այդ ճանապարհը Ադրբեջանին չի ծառայում եւ չի կարող ծառայել։ Եվ հիմա հարց է առաջանում, ինչու ադրբեջանցիները այդքան շտապ հայտնվեցին այդ տեղանքում։ Պատասխանը մեկն է, որովհետեւ այդ ճանապարհով Իրանը կապվում է Հայաստանի, Վրաստանի եւ Ռուսաստանի հետ։ Դա մի բացատրություն ուներ, սա մի կեղտոտ դավադրություն է, որի մի մաս են կազմում այս վարչախմբի ներկայացուցիչները, որովհետեւ ցանկության դեպքում այդ ճանապարհը կգտնվեր ամբողջությամբ մեր վերահսկողության ներքո, նույնիսկ անցած տարվա նոյեմբերի 9-ի համաձայնագրից կամ պայմանավորվածությունից կամ պայմանագրից հետո։ Այդքան խնդիրն այն է, որ այդ ճանապարհը վերահսկել պետք է նաև այլ ուժերի, քան միայն Ադրբեջանն ու չգիտեմ Թուրքիան։ Վարշավպետը նաև հայտարարեց, որ եթե չգնային այս քայլին, ապա, այսպես ասած, այլ ընտրանքը լինելու էր միջանցքային դրամաբանությունը, որին իրենք դեմ են։ Այսինքն, ստացվում է իշխանությունը վատի եւ վատագույնի միջև պարտադրված ընտրություն է կատարել։ Որ հերթական անգամ վարչախումբը զբաղված է մարդկանց խաբելով։ Այսինքն, եթե այս չանեինք, այս կլիներ, եթե այն չանեինք, այն կլիներ, միշտ էլ այս ինչ-որ ասում ենք, աստվածաշնչում է գրված, ասում ենք, ծույլին ասում են, ինչու չես գնում աշխատելու, ասում են, բա որ գնամ
աշխատանքի ճանապարհին առուծը հարցակվի վրա։ Այսինքն ցանկացած արդարացում կարող է գտնել, ցանկացած, բայց ամենաեականը այն է, որ իրենք Հայաստանի իրավասության գտնվող ճանապարհը զիջել են Ադրբեջանին, իսկ հետո զիջելուց հետո տարատեսակ պատրվակներով արդարացում են, թե ինչու են զիջել։ Եվ անգամ հպարտանում են, որ բան են կարել, միատել է այլընտրանքային ճանապարհը, ասֆալտապատել ենք, այդ այլընտրանքային ճանապարհն էլ լուրջ խնդիրներ է առաջացնելու, որովհետև ինքը ձմռանը, եթե եղանակային պայմանները ավելի վատը լինեն, մերկասառույց, ձյուն, ինքը դառնալու է անանցանելի։ Այսինքն մենք ունենք մի գորշ և դժգույն իրականություն, երբ որ թելադրողը մեր թշնամական պետությունն է և թելադրվում են, որովհետև գործ ունենք մի վարչախմբի հետ, որը ընդհանրապես չի ցանկանում և ցանկություն չունի դիմադրելու, և ցանկացած հետ քայլ, ցանկացած զիջում, ցանկացած հակահայկական գործողություն ներկայացնում է որպես կարևոր ձեռքբերում։ Հիմա էլ ասում են, շատ լավ ճանապարհ ունենք, բայց շատ լավ է, որ այդ ճանապարհը ասֆալտապատել են, բայց շատ վատ է, շատ ավելի վատ է, երբ որ ադրբեջանցի մաքսավորներին թույլ են տվել հայտնվելու Հայաստանի ճանապարհին։ Եթե մեկ անգամ ևս այս հարցին, որ անթաց շեշտվում է, որ դա ադրբեջանական հատված է, ադրբեջանին տարածքում գտնվող հատված է, և հարց, ինչպես, ոնց, որ քարտեզով, որ պայմանավորվածությամբ, վերջին հաշվով, որ սահմանագծում էր եղել, որ սահմանազատում էր եղել, և մենք, երբ որ պարզ ասեմ, եթե լիներ վատ կառավարի ճարկածախնդիր ընդամենը, և ոչ թե Ադրբեջանի շահերը սպասարկող կառավարություն, իրենք անգամ այդ 44 օրյա պատերազմի ընթացքից ելնելով, իրենք պետք է հասկանային, որ մեր բանակը, եթե կրկնում եմ, լիներ թույլ արկածախնդիր, բայց հայրենասեր իշխանություն Հայաստանի ապագայով մտահոգ, իրենք այդ պատերազմական գործողությունի հետ ընթացքում պետք է մտածեին այդ ճանապարից 1 կիլոմետր կամ 2 կիլոմետր առաջ ունենայինք ռազմաճակատի գիծ, որը հետո արդեն սահմանազատման և սահմանագծման ժամանակ արդեն կդառնար քննարկման առարկա։ Սեպտեմբերի 15-ին ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այդ ճանապարհով Հայաստանի քաղաքացիները անարգել անցնելու են։ Հիմա էլ են անարգել անցնելու, դա ես գիտեմ ինքը ինչ է ասելու, ասելու, ով ցանկանում է, էլի կարող է անարգել անցնել։ Ինչ է նշանակում անարգել անցնելը, դա այնքան մեկնաբանությունների տեղի կարող է տալ, էլի, ասենք, ես գիտեմ, գալու է ազգային ժողով, ասելու է, մի սերունդ է մեծացել, որին թվում էր այդ ճանապարհը մերն է, բայց մենք պետք է հաշվի առնենք այն իրողությունները, որ մենք ապրում ենք խաղաղության դարաշրջանում, այո, այդ ճանապարհը կարող եք անցնել, որոշակի, չգիտեմ, վճար կամ ինչ-որ բան տալով, դա հիմա մենք անհեթեթությունների ժամանակաշրջանում ենք ապրում, և ինչպես կարծես սարսափ կինո լինի, սարսափ ֆանտաստիկ կինո, խառնված իրար, երբ որ փորձ է արվում վատը ներկայացնել որպես լավ, դժբախտությունը որպես երջանկություն, ուրախությունը որպես տխրություն, այդպիսի ժամանակներ ենք ապրում, մենք էլ նստած փորձում ենք մեկնաբանել, թե այդ դրոշը պիտի լիներ, թե չպիտի լիներ, իհարկե չպիտի լիներ, ադրբեջանցին ինչ գործ ունի կանգնեցնի հայ պատանիներով կամ հայ, ես հիշեցի են դեպքը, երբ պատանի ֆուտբոլիստների ավտոբուսն էին կանգնացրել, երեխաներին սպառնացել, ամոթից պետք է գետինը մտնի այն կառավարությունը, որի օրոք նման բան է տեղի ունենում, հիմա էլ ինչ-որ անհասկանալի դեմքի արտահայտությամբ ազդարարում է, բայց գիտեք, գիշերը 12-ին, ես գիտեք, կցանկանամ, որ Արմեն Գրիգորյանը ինչ կյանքով ապրի, ամեն անգամ իր տան դուռը բացելուց ինքը մաքս տա, նոր մտնի իր տուն,
այն միջանցքով անցնելուց կամ իր նեղ ճանապարով կանգնեցներ իրեն, ասեն, գիտես, դու քո տուն հասնելու համար մաքս պիտի վճարես, ու անարգել էլի պիտի անցնես։ Որը Նազարյան, Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստատեսությանը տված հարցազրույցում հայտարարեց և տեղեկացրեց, որ մաքսակետեր են դնում, որից հետո հասկացանք, որ ժամեր հետո պետք է ադրբեջանցիներ այնտեղ մաքսակետ տեղադրեն, և այսօր էլ կառավարության նիստում վարչապետը ասաց, որ Ադրբեջանը ոչ պաշտոնական հայտարարել, ոչ պաշտոնապես է հայտարարել, որ մաքսակետեր են տեղադրում, ոչ պաշտոնապես ասելով, ինչ պետք է հասկանանք։ Հեռախոսով զանգել են, ասել են, տղերք, մենք մաքսակետ ենք տնում, դա է ոչ պաշտոնապես, իրենց են հիշում եք, ամիսներ առաջ միջև պատերազմը ասում էին, մենք կոմունիկացիա ունենք, միմյանց հետ կապ ունենք, իրար զանգում ենք, ճշտում ենք։ Մեր ժողովուրդը շատ հաճախ մոռանում է ամենամոտ անցյալում տեղի ունեցած հայտարարությունները, իրադարձությունները, ինքն է ասել, YouTube-ում, Google-ում փնտրեք, կգտնեք իր այդ արտահայտությունը, ինքը ասում է, մենք ուղիղ կապ ունենք, ուրեմն, բա ո՞նց են տեղեկացրել, թե բանն է, Էրդողանն է զանգել կամ Վրաստանի վարչապետն է զանգել, իրանք կապ ունեն, կապ չունի, ինձ չի հետարկում, ինչ են ասել, ինձ հետարկում է փաստը, որ գործ ունենք մի իրենց իսկ բնորոշմամբ, հենց իր, ասում է, ես վախեցա, որ պատերազմը սկսվի և զորքերը նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո դեկտեմբերին հետ քաշեցի, հիմա էլ վախում է, որ չգիտեմ ինչ լինի, հետո… Նաև ասել էր, եթե չդադարեցնեմ, շատ ավելի աղետալի հետևանքներ կլիներ Հայաստանի համար։ Հա, են հիշում եք, որ պատերազմը նոր ավարտվել էր, այդ շոկային վիճակում, ստրեսային վիճակում մարդկանց իրենք իրենց այդ ֆեյքային պոակներով ինչ էին մատուցում, որ այ Փաշինյանը որ չդադարեցներ, որ թե 5000 երեխա էր զոհվելու, այլ 30000 երեխա էր զոհվել, այդպես խափելով հիմա էլ խափում, ասում եք, գիտեք, որ այդ մաքսակետը չտայինք, ղափանը կգրավեին, այդ մաքսակետը չտայինք, չգիտեմ, նա Թուրքիան Ամասյան կգրավեր, այդ մաքսակետը չտայինք, Սիսյանի շրջանը կգրավեին, այդ ասում եմ, վախ այնքան չարքը, գիտեք ինչ ուժ ունի, նա ամեն ինչը մատուցում է, որ դա անում է իշխան մարդու բարօրության, իր գործերը հո չի ասել, որ անում եմ ձեզ վատություն անելու համար, չէ, դա ներկայացնում է, որ ես լավ բան եմ անում, լավ գործ եմ անում, ես փրկում եմ, այ գիտեք, ես ընդդիմությունը, իրանք չեն ուզում խաղաղություն, իրանք ուզում են պատերազմ, այսպես խափում է մարդկանց, խափում է, և այսօր տանը անտարբեր նստած էս ամենին, որպես կինո նայող Արարատյան դաշտի բնակիչը, որը ասում են, դե ինձ ինչ, իմ սյունեցիներն են, ոնց ուզում են գնան, վաղը մյուս օրը ինքը բախվելու է այդ խնդրին, երբ որ առաջինը, երբ որ փորձելու է իր գյուղատնտեսական ապրանքները տանի Գորիս կամ Կապան, հասկանալու է, որ այդ ճանապարհը խնդիր է, հետո երբ որ այս խաղաղության դարաշրջանի ծրագիրը էլի մի քայլ առաջ գնա, հայտնաբերելու է, որ ինքը խաղող, դեղց, ծիրան, անիմաստ է աճեցնել լոլիկ, պոմիդոր, վարունգ, աճեցնել անիմաստ է, որովհետև թուրքական էժան միրգն ու բանջարեղենը հեղեղելու է հայաստանյան շուկան, և անապատի ու կիսանապատի է վերածելու Արարատյան դաշտը, սա հաջորդ քայլն է, ես անդադար ասում եմ, ինչ է լինելու ես Վարչախմբ, ես միշտ եմ ասել, սա ասել եմ, որ ես սա է լինելու, մարդիկ ասում են, դե ոնց կարող է դա լինել, հետո ասում է ուրիշ քայլ, հիմա չեմ ուզում, ոնց որ կարծես հուշեմ կամ վատ բաներ ազդարարեմ, բայց ես ընդամենը ասում եմ, ես ամենը կանխելու միակ տարբերակը ես Վարչախմբին իրենց արժանի տեղն ուղարկելն է։ Պարոն Նազարյան, նաև ըստ սահմանադրության տարածքային բաժանումը իրականացվում է հանրաքվեյով, հիմա այսինքն կառավարության որոշմամբ է այս ամեն ինչը տեղի ունեցել ճանապարհ հատվածում, իրավական ինչ հետևությունների պետք է հանգել և ինչ կարելի է ձեռնարկել։ Ես քիչ առաջ ասեցի, այս ամենը կանխելու համար մի ընդհանրը նախ պետք է հանրությունը հասկանա, որ այս վերաբերվում է նաև իրեն, այս ամեն ինչ ինչ տեղի ունենում հարվածում է հենց իրեն,
ինքը հանրությունը պետք է ոչ թե միայն քաղաքական ուժը սպասեն, տեսնեն Հայաստան խմբակցությունը կամ պատիվ ունեմ խմբակցությունը ինչ են անելու, ինչ չեն անելու։ Առանց հանրային լայն աջակցության ինչ-որ բան անելը դժվար է։ Ես այսօր ընդամենը կոչով դիմում եմ Արմեն Սարգսյանին, ինքը գործող նախագահն է, ինչու ձայն չի հանում, ինչու գնահատական չի տալի, ինչու իր կարծիքը, թե միայն բարձր տեխնոլոգիաների զարգացումից է խոսալու, ում է պետք այդ բարձր տեխնոլոգիաները կամ ինչ-որ խելքի գիտաժողով են անում, ում է պետք դա, եթե Հայաստանը բզկտվում է, ում է պետք, եթե Հայաստանի ճանապարհները հանձնում ենք Ադրբեջանի տնօրինությանը, և ինչ պետք է անել, պետք նախ պահանջի ժողովուրդը թող արտահայտվեն, հասկանանք իրենց կարծիքը որն է, և դա ընդամենը պետք է երկրորդային լինի, ես առաջնայինը կրկնում եմ, մի խնդիր ունենք լուծելու, մենք միթե դեռ պետք է մտածենք, դեռ հասկանանք, թե ինչ է ուզում ես վարչապում բես երկրից։ Պաշինյան ասաց նաև, որ ժողովուրդը իր, այսպես ասաց, կարծիք արտահայտել է ընտրությունների միջոցով հունիսի 20-ի և իրենց մանդատ է տվել։ Նիկոլը պաթոլոգիկ ստախոս է, պաթոլոգիկ ստախոս է ինքը, ինքը, տեսեք ինչ է, ինքը լավ գիտակցում է, չէ որ ժողովուրդը իրեն չի ասել, Նիկոլ գնա և Կապան Գորիս ճանապարհը հանձնի Ադրբեջանին, չի ասել, այդպիսի մանդատ իրեն չի տվել, և եթե նույնիսկ ինքը ստանար ոչ թե 600 000 ձայն կամ 700 000, այլ 1 միլիոն 650 000 ձայն, դա դեռ չի նշանակում, որ ինքը իրավունք ունի մասնատի և բզկտի Հայաստանի տարածք, չունի նա այդ իրավունք, այդ լիազորությունները իրեն տրված չի, դա գիտեք նույնն է, երբ որ դպրոցի տնօրենը, որը ընտրվում է, ասենք թե 15 ձայնով 0-0 ձեռնը, պա սկսի երեխեքին պատուհանից դուրս շպրտել, ասի դե բանը այդ հոգաբարձուների խորհուրդն է, չգիտեմ ով է ընտրում, ինձ քվեարկել են, որ ես ինչ ուզեմ անեմ, տենց չի, իր ձեռքը պետք է բռնել, ինքը սուտ ասելուց խնդիր չունի, ինքը խաբելուց խնդիր չունի, ինքը մեկ մի բան է ասում, հետո ասում, նույն բանի վերաբերյալ ասում է չէ սա, հետո ձայնը տոնը փոխելով ասում է չէ սա, ես անիմաստ եմ համարում իր ասացներին լուրջ վերաբերվելը ու լուրջ քննարկելը, անիմաստ եմ համարում, ինքը մի խնդիր ունի, Հայաստանը բզկտի, թուլացնի, որ Հայաստանի ոտքի կանգնելը այլևս անհնար դառնա, ինքը այդ խնդիրն է լուծում, մենք էլ պետք է կանխենք դա։ Ընդդիմության ներկայացուցիչ ինչ միջոցներ եք առաջարկում, հա, ասում եք այս-այս խնդիրներ ունենք, որպեսզի լուծեք, այսօր էլ հավաքվել էի կառավարության շենքի դիմաց, արդյոք սա արդյունավետ միջոց է ձեր ասածը տեղ հասցնելու համար։ Չէ, իհարկե արդյունավետ միջոց չի, նայեք, տեսեք կադրերը, նայում եք, մենք 20 հոգով, 100 հոգով կամ 2000 հոգով գնում ենք մեր բողոքի ձայն, մենք բարձրացնում, ասում ենք, ինչու եք Հայաստանի տնօրինության տակ գտնվող ճանապարհը հանձնում Ադրբեջանին, իրավապահները հարձակվում են մարդկանց վրա, այնպես կարծես, տեսեք, խփում են, բան ոնց որ ասենք պայքարեն օտարերկրյա զավթիչների դեմ, ու այս ամենը կառավարում է հենց ինքը, ոչ թե ոստիկանությունը, ոչ թե ոստիկանապետ, այլ հենց ինքը, ինքը իրեն պաշտպանված է զգում այս կարմիր բերետների գործում, մենք ձեզ ճնշում ենք, մենք ինչ կուզենք կանենք, բայց ինքը չի հասկանում, որ այս, որ ֆիզիկա դպրոցում սովորեր, կհասկանա, որ մի օրենք կա, Նյուտոնի օրենքներից մեկը, ազդող ուժը հավասարազոր է հակազդող ուժին, ինչքան ինքը այդ ուժը կիրառում է, իր դեմ այդքան ուժը մեծանալու է, ինքը չի պատկերացնում դա ոնց է դրսևորվելու, ոնց է արտան, բայց դա անխուսափելի է, և իր վերջաբանը շատ դաժան ու սարսափելի է լինելու, մի գնացեք ամեն քաղաքի Եռաբլուր, կանգնեք, նայեք այդ տեսարանին ու հասկացեք, կարող են մարսել այս ամեն ինչը, իհարկե չեն կարող, ես չգիտեմ դա ինչպես է լինելու, բայց ես գիտեմ, որ շատ դաժան է լինելու, Հայաստանը բզկտողը
ինչ ճակատագիր ունի, ինչ ապագա ունի, պարզ է չէ, որ շատ դաժան։ Այս մարդիկ, գիտեք, տեսակ կան, որում ֆեյքերով էլ ապահովում են այդ հուսահատությունը, դե մարսեցին, էս են, նայք իր հայացքին, այսօր կառավարության նիստի ժամանակ իր դեմքին, իր աչքերին, ինքը ամբողջովին գիտակցում է ինքը ինչ մեղքերի մեջ է թաղված, ինքը դա գիտակցում է, եւ հիմա ես ասենք, ես իրանք չի են, որ ասման ներիր տեր սրանց, որովհետև սրանք չեն հասկանում ինչ անում, ես ոստիկանների հետ որևէ խնդիր չունեմ, չեն էլ հասկանում, տղերք են աշխատավարձը բարձրացրել են, 250 են սարքել, ուրախացել են։ Ինչ այլ ճանապարհներ եք տեսնում։ Ճանապարհը մեկն է, ես վարչախումբը պետք է հեռանա, պետք է հեռանա, հանրությանը պետք է հասկացնենք, որ եթե ուզում ենք այս երկիրը մնա Հայաստան, մենք ուզում ենք, եթե ուզում ենք ցատկահարթակ դեր տեղ ունենք, ոտի տեղ ունենանք զարգանալու, վերականգնվելու, ուժեղանալու, առաջին քայլը, բայց ոչ միակ քայլն է, դա առաջին քայլը, դա այս վարչախմբի հերացումն է, երկրորդ քայլը արդեն խելքը գլխին կառավարության մի մասն էլ ասում է, որ կողմ է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, այդ այն մարդը, որը ասում է կողմ եմ Նիկոլ Փաշինյանին, ինքը չունի ոչ հայրենիք, ոչ սրբություն, ոնց կարող է նորմալ մարդը, անկեղծ եմ ասում, նորմալ մարդը, բանական մարդը, այս ամենից հետո, Շուշին ու Հադրութը թշնամուն հանձնելուց հետո, ավետարանոցը, դադիվանքը թշնամուն հանձնելուց հետո, մեր 18-20 տարեկան տղերքին, հազարավոր տղերքի, հազարավոր է, դուք հասկանում եք ինչ են արել, դրանից հետո ինչ-որ մեկը կանգնի ասի, ես Նիկոլին կողմնակից եմ, դրանից ծանրագույն մեղք շատ դժվար է պատկերացնել, ես վստահ եմ, որ երկնքում մեծ դատաստանի ժամանակ, չգիտեմ, մենք դրանց ասում ենք ծանր հանցագործներ, այդ ծանր հանցագործները ավելի մեղմ են դատվելու, քան նրանք, ովքեր ասում են, մենք Նիկոլի կողմնակից ենք, հասկանալով, թե Նիկոլը ինչ է արել։ Ես սրանց մեջ չեմ մտնում են միամիտ գյուղացիներին, քաղաքացիներին, որոնք իրենց գիտելիքների պատճառով, սահմանափակ պատճառով դարձել են խաբեության զոհ և իրոք հավատում են, որ այսօր բենզինի գները Ռոբերտ Քոչարյանն է թանկացնում, որ ձեթը Ռոբերտ Քոչարյանն է թանկացրել, այս մարդիկ, որ հավատում են, որ Շուշին 92 թվին արդեն Լևոն Տեր-Պետրոսյանն էր ծախել, ես այդ մարդկանց հետ խնդիր չունեմ, նրանք մեր օգնության կարիք ունեն, որ այդ վիճակից դուրս գան, ինչ պետք է անել, այս վարչախմբին ուղարկել իր արժանի տեղը, ինչպես խելքի տանք հասկանանք դրա ճանապարհը որն է, որովհետև մենք հասկացանք, որ այս երիտասարդը վախենում է հրաժարական տալուց, վախենում է, ասում է, ես որ հրաժարական տամ, անմիջապես հայկական նյուրնբերգյան դատավարությունը սկսվելու է, ինքը վախենում է նաև գուցե իր ընտանիքի համար, չնայած այստեղ Սևակի հայտնի տողերն եմ հիշում, որ ասում է սուտ է, նա իր ընտանիքն էլ չի սիրում, մի քիչ փոխած ասեմ, նա իր ընտանիքն էլ չի սիրում, որ սիրեր սենց բաներ չէր անի, պարոն Նազարյան, նա միայն իր աթոռն է սիրում, ինքնապաշտպանության հանձնաժողովի արտահերտ նիստ հրավիրեցիք, ընդդիմադիր երկու խմբակցություններով կառավարությունից մերժեցի, ներկայացուցիչ չկար, ընդհանուր ինչ հայտարարի եկաք ընդդիմադիր պատգամավորներով, ինչ քննարկեցիք։ Քննարկումը բաց էր, լրատվամիջոցները ցուցադրեցին, տեսանք, մենք ուղղակի արձանագրեցինք այն, ինչ որ կա, նշեցինք, որ ինչ պետք է արվի, որ այս վիճակը փոխվի, իսկ թե ինչպես, դարձյալ այդ հարցը բաց է մնա, ինչ անենք, որ այս կադրերը, որ նայում եք, հիմա Բաքվում, Անկարայում նայում են, հրճվում են, ուրախություն, այս սենց ոնց կարելի է, բա լավ գոնե, տեսեք, եթե մի քիչ արժանապատվություն ունենան, կասեն, դե վատ արարք ենք արել, ժողովուրդը թողա, արտահայտի իր բողոքը, հրամայի ասի ոստիկանապետ հանկարծ, որևէ ոստիկան թող, որևէ մեկի նկատմամբ բռնություն, մարդիկ ճիշտ են, ես անզոր եմ, իմ անզորությունից ելնելով ես զիջման գնացի Ադրբեջանին, բայց մարդիկ ճիշտ են, թող գան արտահայտվեն, պահեք, որ շենք չմտնեն,
կանգնեք, բայց բռնություն չգործադրեք։ Այս է ամբողջ իրականությունը։ Մենք գտնվում ենք, որ ասում են Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք է, մեր երկիրը հիմա դժգույն ու դժբախտ երկիր է, որ բայց դա չեմ ասում, որ մենք հանձնվենք, ձեռներս ծալենք, մենք պետք է ամեն կերպ փոխենք այս վիճակը, այս իրավիճակից դուրս գանք, եւ քաղաքականությունում կա մի օրենք, որ իրադարձությունները, քաղաքական իրադարձությունները զարգանում են անկախ մեր ցանկություններից ու ծրագրերից։ Այնպես որ անկախ նրանից Նիկոլը եւ իր նեղ թիմը ինչ են ծրագրելու ցանկանում, լինելու է այն, ինչ որ լինելու է, իսկ թե ինչ է լինելու, շատ բաներ են լինելու, հիմա այդ մասին երևի չխոսենք։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, հեռուստադիտողին հիշեցնեմ, որ զրուցում էի Հայաստան Դաշինքի պատգամավոր Գեղամ Նազարյանի հետ։